Հայաստանի Հանրապետությունը իր ծավալներով շատ փոքր է։ Օրինակ վերցնենք, եթե Հայաստանի Հանրապետությունը ուզում է Գերմանիայի Դաշնության մի հատված սուպերմարկետներին, հա, առևտրական կենտրոններին ապահովել իր ապրանքով, դա անհնար է, այդ մեծ քանակը չկա, բայց Հայաստանի Հանրապետությունը մի լուրջ խնդիր ունի, որն է, մենք պետք է այնպես անենք, ցանկացած փաթեթավորման մեջ այդ հայկականության գույները կամ ինչ-որ մի լոգո, ինչ-որ մի նշան, անպայման, որ դրանով հասկանան, սա հայկական է։ Իհարկե, պարոն փոխնախարարը ճիշտ ասաց, որ կաթի կամ մածունի ստեղծման առումով շատերը ասում են, չէ, մենք այնտեղի համն ենք ուզում, որտեղ ինքը այդտեղի ծակում է, բայց եթե քաղցրավենիքներ են պատրաստում, վերցնենք, օրինակ, տարբեր անուշեղեններ, Վարենի ոնց է բանա, դրանք մուրաբաներ, պահածոներ, դրանք արդեն շատ ցանկալի կլիներ, եթե բոլորը համաձայնվեին, մեկ անվան տակ, մեկ բրենդի տակ, մենք ավելի ուժեղ կլինեինք, ավելի կկարևորվեինք, ավելի բարձր գնով ապագայում կկարողանայինք արդեն որպես հայտնի ապրանք վաճառենք, բայց քանի որ արտադրողները չեն համաձայնում, դրա համար ես ուզում եմ փոխնախարին հարցնամ, արդյոք մենք կարող ենք ապագայում ձևավորվել այնպես, օրինակ աշխարհում ընդունված ձև կա, երբ որ բանկերը միավորվում են իրար, ամեն մեկ իր տոկոսաբաժինն է ունենում, կառավարում են բերում, այդ կառավարումը ժամանակակից կառավարում է լինում, արդյունավետ, բոլորը խորհրդի մեջ մաս են կազմում, նրանք ովքեր որ միավորվել են, և կառավարում են այդ համակարգը, կապչունի, մի բան էլ ավել եկամուտ են ստանում, արդյոք այդ գիտակցությունը կունենան, երբ կունենան, որ պայից կսկսեն միավորվել, այդ արդեն դուք պետք է ասեք, նկատի ունեմ տրամաբանության առումով մերոնք կարողանան միավորվել մեկ բրենդի, մեկ անվան տակ, մեկ հայտնի նշանի տակ ապրանք վաճառել։ Դե համար ես պարոն փոխնախարարին դա եմ ուզում հարցնեմ, արդյոք մենք հիմա և Էկոնոմիկայի նախարարությունը մտածում է որոշ կառույցների ինչ-որ մի նոր կառավարման մեխանիզմ ստեղծի, դրանց անունը կլինի կոնգլոմերատ, կլինի կոնցերն, կլինի ինչ-որ մի միավորում, որպիսի ապագայում կարողանանք մենք ունենանք 1-2-10 ապրանքատեսակ, որը մի ինչ-որ մեծ տարածքում հայտնի կդառնա և մրցունակ կլինի, և մենք հույսով կլինենք, որ միշտ այդ ապրանքը Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսները, որոնք որ պրոդուկտ են տալու, այդ պրոդուկտը վերամշակվելու է և այս կամ այն երկրներում վաճառվելու է, սա շատ կարևոր խնդիր է, որ ես ուզում եմ, դուք պետք է մեզ ասեք, արդյոք դա հնարավոր կլինի 2 տարի հետո սկսել այդ պրոցեսը, արդյոք կարող է մի այլ գործողությունների տրամաբանություն լինի, մեկը շատ խոշորանա, դառնա ծավալների մեծ մասը մեկի ձեռքում լինի, նա արդեն իր ապրանքանշանով, բայց դա շատ կարևոր է լինելու, որտեղ մեր ապրանքը կարևորվելու է, թանգանալու է, ավելի մեծ հաստոցներ է գալու, ավելի ժամանակակից հաստոցներ, ավելի արդյունավետ աշխատելու և եկամուտն էլ ավելի մեծ է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ իրականում հարցը տեղին է, մենք ինստումը տարիներ շարունակ չենք կարևորել բավականաչափ իմ կարծիքով այդ կլաստերային կազմակերպություններ ասվածը, որ ինչ-որ ժամանակ առաջ ստեղծեցին օրինակ գինիների ոլորտում, ու ստեղծվեց գինիների հիմնադրամը, որը որ օգնեց ոլորտին որոշ առումներով կարգավորվել, կայանալ, ինչ-որ միջին մասնագիտական կրթական ստանդարտներ ներդնել, չափորոշիչներ և այլն։ Այդ պրոցեսներին մեզ աջակցեց GIZ-ը, գերմանական փոխօգնության կազմակերպությունը, ում հետ շատ ակտիվ աշխատում ենք հիմա նաև այդ լավ փորձը կիրառել այլ ոլորտներում, ու ոչ միայն իրանց հետ, նաև մեր բրիտանացի գործընկերների հետ ենք աշխատում, ու առաջիկայում հավանաբար կունենանք նման կլաստերային կազմակերպություն, օրինակ թեթև արդյունաբերության ոլորտում, տեքստիլ ռազմավարությունը գիտեք ընդունվեց, հիմա նման կազմակերպություն կստեղծվի նաև, մենք առաջիկա մի քանի ամիսների ընթացքում ինստիտուտը դրա մասին արդեն կիմանանք, թեթև արդյունաբերության ավելի կոնկրետ տեքստիլի ոլորտի աջակցության համար։ Այս կազմակերպությունները իրանք պետք է աշխատեն լոկալ ասոցիացիաների հետ, ու ասոցիացիաների կարողությունների զարգացումը, այսինքն այդ միավորող կազմակերպությունները մասնավորի կողմից արդեն ձևավորված, համախմբված, հենց այդ ասոցիացիաների, ու ասոցիացիաների կարողությունները պետք է շարունակաբար զարգանան, դրա զարգացման մի քանի տարբերակ կա, տարբեր, օրինակ, Էկոնոմիկայի նախարարությունը գրանտային ծրագրեր է անում այս կամ այն ոլորտում, օրինակ, միջազգային ցուցահանդեսների մասնակցելու և այլ ուղղություններով, դա պետք է գնա հենց այդ ասոցիացիաների միջոցով,
որպիսի իրենք էլ իրենց կարողությունները զարգանան, կարողանան նոր ծառայություններ մատուցել, ու հենց ասոցիացիաները օրինակ, ի վերջո, պետք է դիմեն օրինակ մտավորսեփականության պաշտպանության գրասենյակ, և օրինակ գրանցեն որոշակի աշխարհագրական նշում, որը